Armand Hatoyani nahort aici ceto Siuniki marzum iravichaka nuinne. Adarbejane sharunakum e sparnal Siunetsu anvtangutyan nu iravunkneri pashtpanutyana. Ombudsmene berume nerkin handi orinaka. Adarbejantsinere 1 kilometr en heru gyughi dprotsits. Hachakh artsakvogh krakotsnere khatarum en gyughatsineri andore. Այս կրակոցները, նրանց պրովոկացիաները, ցուցանակների, դրոշների տեղադրման տեսքով ոնց էլ լինի, ինքնին արդեն առկայությունը խաթարում է մարդու իրավունքները, խախտում է, կոպտորեն ոտնահարում է մեր սահմանային բնակավայրերի, բնակիչների իրավունքները, գյուղացների իրավունքները, խոսքը վերաբերում է սեփականության իրավունքին, սոցիալ-տնտեսական այլ իրավունքի, կյանքի, առողջության եւ մյուս իրավունքների էական վտանգման մասին է խոսում։ Մարդու իրավունքների պաշտպանը կարևոր չի համարում, թե կրակոցներն ինչ բնույթ ունեն, կանոնավոր թե անկանոն, դրանից վտանգը ոչ ավելանում է, ոչ էլ նվազում։ Շատ ներողություն, այդ գյուղացին պարտավոր է կանխատեսել, ասի, դե լավ, ինքնուրույն որոշի, օդ են կրակում ու հանգիստ գնա իր գործը շարունակի անել, դե գյուղացին շատ իմանա, օդ են կրակում, թե ինչ, սա իհարկե զգում են մարդիկ, երբ հատկապես այսպես հատուկ զինատեսակներից, երբ որ կրակում են, դե զգացում է, բայց շատ ներողություն, ինչ կապ ունի նորից եմ ասում, անգամ եթե տարին մեկ անգամ է, մեկ կրակոց արձակվում, այո, դա խաթարում է։ Զինված ադրբեջանցիները Սյունիքում ամենուր են։ Թաթոյանը նկատել է, սկզբում դնում են ադրբեջանի դրոշն ու ցուցանակը եւ որպես կանոն, իբր թե դրանց պահպանության նպատակով անմիջապես հարևանությամբ սկսում են մարտական հերթապահություն իրականացնել։ Այդ ցուցանակների տեղադրումը ինքնին սադրանք է լրացուցիչ զինվորականներ բերելու, զինված մարդիկ, այսպես ասեմ, կամ զինվորականներ, զինվորական մարդիկ բերելու, զինվորական ծառայողներ բերելու եւ դա իհարկե խնդիրներ է ստեղծում, որովհետեւ դրա պատճառով հիմա, օրինակ, էականորեն խաթարվել է մարդկանց քաղաքացիական բնակիչների ազատ տեղաշարժը այդ ճանապարով։ Մարդիկ խուսափում են, իրենք էլ են նշում, որ երեկոյան ժամերի խուսափում են այդ ճանապարով երթևեկելուց։ Արման Թաթոյանի խոսքով, քանի դեռ Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարությունը շարունակում է ատելություն քարոզել ու չպատժվել, խաղաղ համակեցության մասին խոսք լինել չի կարող։ Վաճիկ Գրիգորյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։